Հիմա որ լսում էի այդ ձայնագրությունները, չգիտեմ էլ, այն որ խելքս կորցնում էի, ասում եմ, ոնց կարող է Վազգեն Բագրատ Սրբազանը այս բառապաշարն ունենա։ Ես ապշում եմ, սկսեցի կասկածել։ Հետո լսեցի տարբեր մասնագետների, ովքեր ասեցին, որ արհեստական բանականությունը չէր կարող այդքան կարճ ժամանակում այդ բան անել։ Մի խոսքով, հիմա ես այդ ձեր հարցը ինքս ինձ եմ տալիս, ոնց կարող է հոգևորական մարդը այդպիսի բառապաշարով խոսել, այդքան ատելություն սփռել, ես չեմ հասկանում ու անկարող եմ բացատրել ու դրա Իսկապես անբացատրել է, իսկապես։ Թևերս կախվում են, լեզուս կապվում է, չեմ կարողանում բացատրել, թե ոնց կարող է տենց բան լինի, ոնց կարող է հոգևորականը գյուլլելու մասին խոսի կամ։